Ես Մերի Բադալյանն եմ, 26 տարեկան, ես նկարչուհի եմ Երևանից եւ իմ հիմնական մեդիումը ասեղնագործությունն է, օգտագործում եմ թելեր եւ ուլունքներ։ Ասեղնագործությամբ իրականում սկզբում սկսեցի զբաղվել որպես թերապիայի միջոց եւ ժամանակի ընթացքում թերապիան վերածվեց մոլուցքի կախվածության։ Սկզբում օգտագործում էի թելեր եւ աստիճանաբար ներկայացրեցի ուլունքները գործի մեջ, քանի որ իմ արվեստը շատ սերտորեն կապված է իմ սեփական անձի հետ, իմ ապրումների, իմ էմոցիաների, իմ կյանքի հետ, կարելի է ասել, որ իմ արվեստը իմ իսկ շարունակությունն է։ Ամենակարևորը այն է, որ ես միշտ իմ արվեստի մեջ անկեղծ լինեմ։